Վենուս կողմից հրավեր ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուն, ները անհավանական ծածրեն։ Ուղում եմ ձեզ 3-իդ ով կցանկանա թող պատասխանի։ Երեկ Իշխան Սարգաթելյանը ասաց, որ խորհրդարանական անդիմությունը արտահերտ իս դիրավիրելու նախաձեռնությամբ է հանդես գալու առաջիկա շաբաթ, ի՞նչ կասեք կմասնակցեք նիստին թե՞ ոչ եւ կիսում եք այս օրակարգը որով գալու են խորհրդարան։ Շնորհակալություն։ Ես շատ կարճ նախ սկիսում եք այն օրաակարգը որով գալու են ինչ ինչ օրաակարգի մասին է խոսքը դուք տեղյակ եք անդիմուսյան օրաակարգի։ Ես նորավոր մենք հայտարարութ... սա առաջի մարտնեկով տեղյակ եք անդիմուսյան օրաակարգից։ խնդր... Չէ, հայտարարության խոսքը հայտարարության նախագծի մասին է Արցախի եւ հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված։ Այդ նախագծով են գալու խորհրդարան արտահերթի։ Նախ հայտարարությունը հնչե միայն երբ որ նախագիծը կգա ազգային ժողով արտահերթի այդ ժամանակ մենք մեր դիռկորոշումը կհայտնենք այլ ասելիկ ես բայն ես չունեմ խնդրեմ դիքին ասթան։ Դե կներեք այսինքն կգա գնիստին կմասնակցեք չե ուղակի հստակեցնենք որ սխալ չի գրենք կգա կմասնակցեք այդ ժամանակ կհայտնեք երբ որ ազգային ժողով մուտք կարվի նախագիծ արտերտ նիս հրավիրելու վերաբերյալ այդ ժամանակ քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը կհայտնի դիռկորոշումը նիստի մասնակցելու կամ չմասնակցելու վերաբերյալ Եթե թյլտակես հավելեմ, դուք կարծում եմ Իշխան Սաղաթելյանի խոսքը կիսատ փոխանցեցիք մեզ, որովհետեւ եթե ճիշտ եմ հիշում, նա նաև ասել էր, որ եթե տղայեք, եկեք մասնակցեք։ Նախ ուզում եմ փոխանցել պարոն Սահաթելյանին, որ նախ ես տղա չեմ, եթե նկատում ե։ Բայց եթե այդպես տղայական խոսակցության մասին է խոսքը, ապա եթե տղա է Իշխան Սահաթելյանը, ուր է ես ամբողջ ժամանակա հատվածում եւ այդ թվում այն օրը, երբ ծափողջիներով քաղաքացիական պայմանագիրը ճանապարեց իրենց ընկերներին, այսինքն իրենց ընկերները որոշեցին ըկել դահլիճը, եկել էին ինչ որ բուրն գործնային ծավալելու հերթական անգամ, որտեղ էր Իշխան Սաղաթելյանը։ Էլ չհասեմ այն մնացած նիստերին, որտեղից որ նույնպես ինքը բացակայում էր։ Եվ եթե Թุลտակի վերջոսակալը դիտարկել որպես անդիմուսյան վերադարձ խորհրդարան, դա անդիմադիրների մասնակցությունը լինել նիստերին։ Եվ ինչ որաբերում է արտահերտ ցուցտին, ցուցը պետք է ուննա օրակարգ, օրակարգին պետք է նախորդի հայտարարության նախագիծ, նախագիծը պետք է համաձակ կարգով դրվի շրջանառության մեջ, անդիմադիր ողջամունները պետք է մասնակցեն հանձնաժողովների նիստերին եւ այլն, այսինքն միանշանակ չի այս ամենը, այսինքն նախաձեռնության մասին ասելը դերևս օրակարգ չի, դերևս արտահերտ ցուց չէ։